キャンプライブ。なるほど。Ես այն ընդհանուր երեկվա հանրահավաքի դրանից հետո եղած իրադարձությունների ոստիկանական գործողությունների մասին ինչ կարող եք ասել։ Երեկվա հանրահավաքը բոլորը տեսակ, թե ինչպես բազմամարդեր եւ ինչպես մարդիկ հավատով կանգնացեն Բագրատ Սրբազանի կողքին։ Ոստիկանության գործողությունները ակնհայտորեն վախի դրսևորում են, բայց ես կարծում եմ այլևս բավական է, որ մենք բոլորս ասենք, որ դա վախի դրսևորում է։ Ես կարծում եմ, ոստիկանության հետ պետք է կոնկրետ աշխատել եւ կոնկրետ կառույցներ պիտի աշխատեն, որովհետեւ ոստիկանը նույնպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի է եւ պիտի քաղաքացիական դիրքորոշում ի վերջո ունենա ու կանգնի ժողովրդի կողքին եւ իրենց Պուճուրիկ հրամանատարները, որոնք կատարում են Նիկոլի Պուճուրիկ հրահանգները, պիտի ի վերջո սթափվեն եւ հասկանան, որ այս երկրի քաղաքացին են իրենք։ Ոչ միայն այդ համազգեստը հակնելով է կարևոր ապրելը կամ երկու կոպեկ փող գրպանները դնելը, այլ պիտի կանգնեն ժողովրդի կողքին, որտեղ իրականում պահը օր հասական է, այս բառը չափազանցություն չի։ Եվ այն 96 ժամը, որի մասին Բագրատ Սրբազանը խոսեց, շատ կարևոր է, շատ կարևոր։ Մենք հիմա կամ պիտի հեռացնենք սրանց, կամ իրենք վաղը թուրքերի ձեռամբ կոտորելու են ամբողջ Հայաստանը եւ հայ ժողովրդին։ Ուրիշ միտք չկա։ Եվ էլի եմ ասում, տարբեր կառույցներ, տարբեր կուսակցություններ, տարբեր հասարակական կազմակերպություններ պիտի մտնեն ոստիկանության մեջ, ոստիկանության շարքեր, բացատրեն այդ տղաներին, որ իրենք հայ են։ Ի վերջո ազգային ինքնագիտակցություն առնասնեն ոստիկանության համակարգում եւ ասեն, որ իրենք պիտի անցնեն ժողովրդի կողմը, ոչ թե Դավաճան եւ Թուրքի պլանները իրականացնող Նիկոլի եւ նրա իշխանության կողմը։ Էսա, ինչ վերաբերում է հանրահավաքին, բուրներ, պաթոսով էր, էներգետիկա կար, ուժեղ էր եւ լինելու է այդպիսի այդպես ուժեղ, եւ երբ որ 96 ժամ հետո մենք կունենանք այդ հաղթանակը, ես կուզեմ, որ եւ ոստիկանները, եւ տարբեր մասնագիտությունների տեր մարդիկ չամաչեն, որ իրենք ժողովրդի հետ չէին, որ վատ չզգան, իրենց երեխաները երեսին կարողանան նայել եւ ասեն, այ այդ 96 ժամից հետո կամ այդ 96 ժամվա ընթացքում մենք ժողովրդի կողքին էինք եւ մենք թողեցինք Դավաճանին, բաց թողեցինք եւ կանգնեցինք ժողովրդի կողքին։ Ուրիշ լուծում չկա։ Էս ոչ թե սիրուն խոսքա, ոչ թե պաթոսա, ոչ թե այսպես ինչ որ ոգևորված բանա, դա ռեալ իրականությունն է։ Կամ հիմա, կամ այլևս երբեք։ Ես այնքան, որ դուք անցել եք այդ փուլը, ուզում եմ հատկապես հենց ձեզ ուղղել։ Երեք օրնակ քաղաքացիական պայմանագրի պատգամավորներից մեկը դժգոհում էր աղմուկից, դժգոհում էր շատ բաներից, հետո այլ պատգամավորներ ոստիկանական գործողությունները հիմա շատ նորմալ են համարում։ 2018-ին նաև դագաղների մասին երբ խոսում ենք, ասում են, մենք չենք, դա քաղաքացիներն են։ Դուք տարբերությունը տեսնում եք եւ արդյոք այն ժամանակ ասում եք սեր էր դիրուն քաղաքում, հիմա գաղճ էմոցիաներ են այսպես ձևակերպում։ Տարբերությունը կարծում եմ բոլորը եք տեսնում, որովհետեւ երբ որ անունը սիրո եւ չգիտեմ համերաշխության այսպես կոչված ճակերտավոր հեղափոխություն էր, իրականում դա մահասփյուռ իրադարձություն էր եւ ինքը բոլոր սիմվոլիկաներով 18 թվից սկսած մահ էր բերում երկիր։ Մենք դա այն ժամանակ չէինք հասկանում, մեր ժողովուրդը, որ գնացել էր հրապարակում Նիկոլ Վարչապետ էր գոռում, այդ ժամանակ չէր հասկանում։ Իրենց երեխաները զոհվեցին 44-օրյա պատերազմում։ Դա մահասփյուռ իշխանապողություն էր, մահասփյուռ ճակերտավոր հեղափոխություն էր, եւ դրա ապացույցը մենք 6 տարի շարունակ տեսնում ենք։ Դա Արցախը կորցնելու հեղափոխություն էր, Հայաստանը կորցնելու, Թուրքի ոտքի առաջ բռնելու հեղափոխություն էր։ Ինչ վերաբերում է ձեր նշած ԿՊԻ-ներին, իրենց այսպես կոչված պուպուշ հայտարարություններին, թող գնան գլուխները իրականում պատին խփեն, թող հիշեն իրենց երեկվա օրը եւ թող հասկանան, որ խոսքերով չի, որ այն ժամանակ, երբ որ իրան գալիս էին իրանց ՀԿ-ներով, իրանց սորոսներով, իրանց դրսի հրահանգներով երկիրը քանդելու, բացարձակ ընդհանուր եզրչունի այսօրվա պայքարի հետ։ Սա իրականում երկիրը փրկելու պայքար է, երկիրը Թուրքի ոտքի տակ չդնելու պայքար է, իսկ իրենց պայքարը երկիրը Թուրքին հանձնելու պայքար է։ Եվ այտենց սիրուն նեյնի մեն նեյնիմներ թողչանեն, աղմուկ էր, հիվանդ կարտներում եւ այլն, որովհետեւ իրենց ժամանակ ոչ միայն այդ աղմուկը կար, ոչ միայն դագաղները կային, ոչ միայն ծաղկեպսակները կային, ոչ միայն ատելությունը կար, երբ որ լցվել էին ազգային ժողովի շենք, դուք ընտեղ եք եղել եւ ես էլ որպես պատգամավոր եւ ամեն օպե կարող էին մեզնից յուրաքանչյուրի գլուխը ջարդել։ Այս դա ատելության, չարության եւ երկիրը հանձնելու միջոցառում էր, շարժում էր, չգիտեմ ինչ էր դրա անունը,
դա երկիրը հանձնելու շարժում էր, դա 18 թվականից սկսվեց։ Իսկ այսօրվանը բացարձակ աղերս չունի, եւ ի պատիվ Բագրատ Սրբազյանի պիտի ասեմ, տեսեք, առանց որևէ կուսակցության, առանց որևէ քաղաքական միավորի, առանց որևէ ՀԿ-ի եւ չգիտեմ ինչ զրթուզի բիլբաների, Բագրատ Սրբազյանը ինքը իր անձով, իր հանգստացնող, ոգևորող, գոտեպնդող իր կոչերով ժողովուրդը համախմբում։ Երբեք որևէ ընդդիմադիր շարժման ժամանակ այդքան ժողովուրդ չի հավաքվել եւ հրապարակում եւ փողոցներում եւ այս ժողովրդի մեջ իրականում սեր ու հանդուրժողականություն ատիրում։ Անգամ իրենց հասցեին որևէ չար բան չի ասվում, որ իրավունք ունի ասելու եւ ժողովուրդը այստեղ հավաքված իրավունք, չենք ասում որևէ չար բան, ընդհանրապես ասում ենք խելոք փասապուսաներդ հավաքեք ու դավա ես երկրից, գնացեք ես երկրից, որտեղ սա հայի երկիրն է, ձերը չի։ Գնացեք, այդ ինչ որ 4-5 տարիներին լափել եք, թալանել եք, կերել եք, ի վերջո լողացել եք, մաքրվել եք այդ կեղտոտություններից ձեր, գնացեք ինչ որ միտեղ, մենակ մի մարդ եւ նրա շրջապատի ամենամերձավորները պիտի պատասխան տան այս ամեն ինչի համար։ Այդ մարդու անունը Փաշինյան Նիկոլա։ Ինքը քաղաքական հանցագործ է, ինքը միջազգային հանցագործ է։ Եվ երբ որ իր բոլոր գործողությունները այս վայս տարիների դնում ես քրեա իրավական օրենքների մեջ, միջազգային բոլոր օրենքների մեջ, այնքան հոդվածներ է իր վրա կպած արդեն, ինքը պիտի պատժվի օրենքով սահմանված միջազգային բոլոր նորմերին համապատասխան։ Չգիտեմ, դա կլինի Նյուրենբերգյան դատավարություն, դա կլինի Երևանյան դատավարություն, կամ ինչ որ բան, մենք այդ դատավարությունը պիտի տեսնենք, որովհետև ինքը հակահայն է, ինքը Հայաստանը քանդողն է, եւ բոլոր միջազգային նորմերով եւ օրենքներով ինքը այնքան հանցագործություններ, այնքան հոդվածներ արդեն իր վրա կրում, եւ այդ բոլոր հոդվածների համար ինքը պատասխան է տալու։ Իսկ մյուսները թող բերանները փակեն։ Մենք տեսել ենք դա, անցել ենք այդ ճանապարհով, ավելի լավա բերանները փակեն եւ ամաչեն իրանց տնից դուրս գալ։ Պիտի հավաքեն իրանց փասապուսան ու գնան։ Եվ ես վստահ եմ, որ 96 ժամ հետո մենք դա տեսնելու ենք։ Իզուր չփորձեն մարդկանց վախեցնել, երեք տեսակ Դեմիրճյան փողոցում ասեղ գցելու տեղ չկար։ Բա որ այդքան ոստիկան ունես, կամ որ տենց լապ պուպուշ տղա ես զեծանիվ ես քշում, այդ տմտմբասնելով ֆրֆռում ես, բայց ոստիկաններ ինչի ես բերել։ Բա ասում ես, կամ ինչի ես բերել այդտեղ կանգնածել, բա ասում եք մա շարժումը մարում է, յա իրոք շարժումը մարում է, բան չեք դից սարսափահար։ Մեզ ախր ինֆորմացիա է հասնում իրանց մասնավոր զրույցներից, իրանց շրջապատի զրույցներից, ներսում էլ չէ իրանց մեջ կան, թե ինչ են, ասես գիտենք չէ ոնց են ընկնավորած, թող գնան այդ ինչը խագիս պամպրսները հագնեն, վեր ընկնեն ու ձեները կտրեն։ Տիկին, ես նա դուք խոսեցիք ոստիկանության նաև քաղաքացիական դիրքորոշում հայտնելու վերաբերյալ, նշելով որ ոստիկաններն են մեր երկրի քաղաքացիներ են, երեք ոստիկանության վերնախավը, մասնավորապես ոստիկանապետի, փոխ ոստիկանապետի, կարծես թե իրենց քաղաքացիական դիրքորոշումը արտահայտում էին, որովհետև անցնում էին իրենց լիազորությունների շրջանակը, հայտարարություններ էին անում, գնահատականներ էին տալիս, խուլիգանական էին վերաորակում այն ինչ տեղի էր ունենում այստեղ։ Տեսել եմ, այստեղ ինքս ներկայ եմ եւ այդ ամբողջ խոսակցությունը Բագրատ Սրբազյանի հետ, այդ ոստիկանապետի լսել եմ։ Այդ մարդիկ մինչեւ հիմա չեն հասկանում, որ ամեն ինչ պաշտոնով չի, որ ամեն ինչ փողով չի։ Կոնկրետ այդ մարդը ակնկալիք ունի, վստահաբար, կոնկրետ պաշտոնի ակնկալիք ունի։ Եվ ուղղակի ամոթ է, որովհետեւ վաղը, երբ որ ինքը հայելու մեջ ինքը իրան կնայի, վստահաբար գոնե մարդկային ինչ որ նշուլ կլինի, ինքը իրանից կամաչի։ Ու ամեն ինչ պաշտոնով ու փողով չի։ Մարդկություն կա ի վերջո, մարդկայնություն կա, այտեն այդ քաղաքացիական դիրքորոշումը ճղճիմ անձնական շահ հետապնդող դիրքորոշում է, եւ տեսակ թե ինչպես ինքը ոչնչացավ Բագրատ Սրբազյանի այդպես վեհության եւ հզորության առաջ։ Իզուր թող չճամարտակեն, իրանք մի բան ունեն անելու, մի հայտարարություն անեն, որ ոստիկանությունը անցնում է ժողովրդի կողմը, միայն այդ հայտարարությունը ես պատրաստ եմ լսել, մյուս բոլոր բաները ֆուֆլո բաներ են։ Հիշեցնեմ, որ 2018 թվականին նույն Արամ Հովանեսյանի, Նիկոլ Փաշինյանը Սերժ Սարգսյանի իշխանության օրոք նշում էր, որ Սերժ Սարգսյանը իմ եւ ձեր հայրենիք Արցախը սարքում է Ադրբեջան, փոխադարձ պարոն Հովանեսյանն ասում էր՝ չի սարքում։ Դե ի՞նչ ասեմ, միշտ գտնվում են մարդիկ, որոնք պատեհապաշտ են եւ ցանկացած իշխանության համար պատրաստ են իրանց անձնական ինքնասիրությունը, ես իրանց դեմքը կորցնել, ինքը այդ մարդկանցից է։ Միշտ գտնվում են իշխանությունների մեջ մարդիկ, որ ցանկացած իշխանության համար պատրաստ են լակեի աշխատել, ծառա աշխատել։ Լիքը այդպիսի մարդիկ կան։ Եվ հիմա այդ մարդկանց պետք է ուղղակի մի կողմ դնել եւ
ոստիկանության ներսում կան առողջ տղաներ, ես գիտեմ, լուրեր են մեզ հասնում այլևս եւ բավականին թափանցիկ լուրեր, որ այս են սպասում են մի կայծի ոստիկանության ներսում, որ անցնեն ժողովրդի կողմը։ Ես կարծում եմ այդ կայծը շուտով կլինի եւ ոստիկանությունը պիտի անցնի, որտեւ ոստիկանությունը երեմ ասում հայ ժողովուրդ է։ Ինքը հայ է, ինքը քաղաքացիական դիրքորոշում պիտի դրսևորի, որ վաղը երբ որ այստեղ թուրքերը կգան տեր տիրական կդառնան, ես վստահ եմ, որ դա չենք թողնելու եւ չի լինելու։ Այդ թուրքը չի նայելու, այդ ոստիկան էս եղել Նիկոլի համար էս ծառայել, թե ոս Նիկոլի համար չէ ծառայել։ Բոլորին դնելույա շինի եւ քաղաքական եւ ֆիզիկական եւ բոլորի մասներով։ Դրա համար ավելի լավ է իրանք անցնեն ժողովրդի կողմը եւ պահպանեն գոնե մարդկային, տղամարդկային եւ մասնագիտական նշույլ արժանապատվության։ Այդպես կանեն շատ լավ, այդպես չեն անի ամոթ իրենց։ Միևնույն է, մեր պայքարը հաղթանակելու է, վստահաբար։ Շնորհակալություն։